ci ten sam uzum. Քո ուզելը շատ քիչ է։ Ինքա ջան, ես չեմ թողի դու երժամին տուն գնաս։ Մութ է։ Կմնաս մեր տանը։ Ինգը։ Ցած դիջ։ Քես հետ եմ։ Համար ես այդքան։ Ուրեմն համբերի ռավոն կգա։ Կասեմ քեզ կտանի գյուղ։ Նստի։ Շարժվես։ Տեսնենք ինչա գալիս գլխներից։ Այո, Աստված, էս ինչ փորձանք է։ Վարուսյան